Բարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հերուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Բարսելոնայի մեջ տեղի ունեցած է հայերու թեմինակորձված ցեղասպանության զոհերու հիշատակին նվիրված խաչքարի փացումը։ Ամենայն հայոց կաթողիկոսը Հերոմի Բաբի հետ հանդիպման ժամանակ շեշտած է քերիներու վերաթարցի խնդիրը։ Մեղրի ճրամբարը կարող է ամերաշինական գարույցի դեր խաղալ։ Մոսկվայի մեջ ավարտվել են Ռուսաստանի և Իրանի արտգործնախարարներու փանակցությունները։ Ճանաչենք ջավախքի փնաշխարը։ Աշխարհի ծառատեսակներու 30% վերացման վտանգի դագ է, իսկ Արևմտյան Հայաստանի մեջ վտանգված է 13 ծառատեսակ։ Աշխատասեր, յուրօրինակ սերունդ է գալիս, որը պետք է գերդի մեր վաղվա օրը, Սուրեն Սաֆարյան։ Հայաստանի մեջ տեղի ունենա միջոցառում երկրի մեջ ավելի քան 2 միլիարդ դոլարներ տրած ընկերություններու մասնակցությամբ։ Հոգդեմպերի 3-ին Իսպանիայի Բարսելոնա քաղաքի Սանտա Մարիա Ռեյնա եկեղեցի վտարածքին տեղի ունեցավ հայերու թեմիրակորձված ցեղասպանության զոհերու հիշատակին նվիրված խաչքարի փացման և օծման արարողություն։ Արարողությանը ներկա եղած են թեսպան Վլադիմիր Գարմիշալյանը, Բարսելոնայի թեսպանադան դիվանագետներ, հայրաքելական եկեղեցվո ներկայացուցիչներ, Բարսելոնայի մեջ հավադարմակրված օդար երկրյա դիվանագետներ և հայ համայնքի ներկայացուցիչներ։ Արարողությանը նախորդած է Արևմտյան Եվրոպայի Պատրիարքության պատվիրակ Խաժակ արքեպիսկոպոս Բարսամյանի մատուցած սուրբ պատարագը։ Քարեկին II Զայրաքույն Պատրիարք և ամենայն հայոց կաթողիկոսը Վատիկանի մեջ հանդիպած է Հրոմի սրբազան քահանայապետ Ֆրանցիսկոս Պապի հետ։ Այս մասին հայտնած է Մայրաթորի թիմադեդրի պաշտոնական էջը։ Հանդիպման ընթացքին դեպար հայրապետ ընդդարձած է 44-օրյա պատերազմի աղետալի հետևանքներուն, Հայաստանի և Արցախի առջև ծառացած ներկայի մարտահրավերներուն, հատկապես շեշտադրելով ռազմաքերիներու և հետպատերազմյան շրջանին քերության մեջ հայտնվածներու վերաթարցի խնդիրը։ Զրույցի ժամանակ մասնավորապես արձարծվեցին Արցախի ժողովրդի անվտանգությանը, Հայաստանի ինքնիշխան տարածքներու նկատմամբ ոտնցկություններուն, ինչպես նաև Ադրբեջանի վերահսկողության դագանցած տարածքներուն մեջ հայկական հոգևոր մշակութային ժառանգության պահպանմանը վերաբերող հարցեր։ Նորին սրբությունը շնորհակալություն հայտնեց սրբազան քահանայապետին պատերազմի ընթացքին հայ ժողովրդին և Հայաստանին ցուցաբերած աջակցության համար։ Հանդիպան ավարտին Հրոմի քահանայապետը իր օրհնությունը փաշխեց ամենայն հայոց կաթողիկոսի պատվիրակության անդամներուն։ Իրանն ու Հայաստանը վերսկսած են Մեղրիի հիդրոէլեկտրակայանի կառուցման շուրջ քննարկումները։ Հիշեցնենք, որ վերջին անգամ այս հարցը քննարկած են 2019 թվականին, երբ հայտարարված էր, որ նախագիծին մեջ ներդրում կգտարե Իրանը։ Հիդրոէլեկտրակայանը թեր կառուցված չէ, բայց ներկայիս, երբ Իրանը բացահայտ նախազգուշացուցած է միջանցք փանալու նպատակով իր սահմանի երկայնքով Հայաստանի մեկ հատվածի բռնակցման հավանականության մասին, ջրամբարի կառուցումը կարող է ամրաշինական կառույցի թեր խաղալ ագրեսիայի ճանապարհին։ Նման փորձ արդեն կա։ Խուդաֆերինի Զավթումեն Յետկալիևը հայտարարեց, որ Իրանը Արաքս քեդի վրա ջրամբարներ կառուցած է, որու հետևանքով ջուրի դագանցած են երկաթուղային քիզի մի քանի կիլոմետր։ Այժմ պետք է նոր ճանապարհ կառուցեն։ Անոնք կառուցվեր են Ադրբեջանի հետ երկկողմ համաձայնագիրի հիման վրա։ Այս խնդիրը լուծելու համար ստեղծվել է աշխատանքային խումբ, որը տեխնիկական առաջարկություն կպատրաստի իրանական երկաթուղային համակարգին ճանապարհը միացնելու վերաբերյալ, ասաց Ադրբեջանի Իրանի թեսպան Սեյեդ Աբաս Մուսավին։ Մոսկվայի մեջ Ռուսաստանի և Իրանի արտգործնախարարներու միջև դեղի ունեցած հանդիպման ընթացքին Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը թիվանագիտորեն խուսափեց ուղիղ պատասխանել Հարավային Կովկասի մեջ վերջին զարգացումներուն, Իրանի գենսական շահերութեն որոշ ռեժիմներու գործողություններուն և Ադրբեջանի զորավարժություններու մասին իրանցի լրագրողի հարցին։ Մենք թեմենք, որ դարաշրջանին մեջ լայն ռազմական ակտիվություն, որ զորավարժությունները ունենան սաթրիչ փնույթ։ Ադրբեջանը իր մտահոգությունը գահիտնե իր սահմաններու մոտ իրանական զորավարժություններու գաբակցության բսած է Լավրովը։ Իրանական կողմը միշտ էր վերջին շրջանին դարբեր հարթակներ է մտահոգություն գահիտնե, որ Զանգեզուրի միջանցքը, որու մասին շարունակ կհայտարարեն Ադրբեջանի և Թուրքիայի առաջնորդները, ոչ միայն Հայաստանը կփազմնե Իրանեն, այլև Իրանը Եվրասիական տնտեսական միությանը գաբող միակ ցամաքային սահմանեն։ Իրանի արտգործնախարար Հուսեյն Ամիր Աբդուլհայանը ռուս գործընկերոջ հետ համատեղ ասուրիսին գրգին ընդգծած է, որ Տեհրանը մտահոգություն ունի Հարավային Կովկասի մեջ ընթացող զարգացումներուն շուրջ և անթույլատրելի է համար տարածաշրջանի քարտեզի փոփոխությունը։ Ջավախքաշխարը հարուստ է ոչ միայն քեղեցիկ բնությամբ, այլև դարբեր սրբավայրերով և մադուրներով, որոնք մեծ ժողովրդականություն գվայելեն։ Այդ վայրերն են Խաչո սրբադեղին, որը կգտնվի մեծ Սամսար գյուղի մոտակայքին գտնվող համանուն գիրջին մեջ։
Մեծ Համսարքյուղը գտնվի Ախալքալա քաղաքին 29 կիլոմետր հեռավորության վրա եւ անոր հասնելու համար հարկավոր է հաղթահարել բավականին փլուրոտ օծակալար ճանապարհ։ Սամսարի բնակիչները եւ այլ ականատեսներ գបត្តិմեն, որ Խաչո սրբավայրը ամոքիչ է։ Այստեղ շատ ուխտավորներ գայցել են, բայց հաջող այստեղ գայցել են հղիանալ չկարողացող կանայք, ովքեր ուխտակնացութեն են յետքսկան մայրության փերգրանքը, եղած են հրաշք հանդիսացող այլ թեփքեր եւս։ Խաչո սրբավայրը հետաքրքիր է, որ ըստ ավանդույթներու ամեն 7 տարին անգամ այստեղ սկսի կեդնեն ջուր փխիլ։ Ինչպես կսե բնակիչներն մեկը 7 տիվը կարող է պայմանական լալ, հնարավոր է որ բնական պայմաններ են գախված ջուրը վերբարձրանա քանի մը դարին 1, սակայն ժողովուրդը թե գահավադա որ այդ տեղի կունենա 7 տարին 1։ Համացային միջազգային բուսաբանական այգիներու պահպանություն գազմագերբության զեկույցի աշխարհին ծառայեցակներու առնվազն 30%-ին վայրի բնության մեջ անհետացման վտանգ կսպառնա։ Հարյուրավոր ծառայեցակներ արդեն շատ մոտ են անհետացման։ Արևմտյան Հայաստանի մեջ վտանգ կսպառնա 13 ծառայեցակ, որոնք կգազմեն տեսակներու 7%-ը։ Ինչպես նշված է, ամբողջ աշխարհին գոյություն ունեցող 58497 ծառայեցակներեն 17510-ն մեծ վտանգի առջև է, 142 տեսակ արդեն անհետացած է։ Վտանգված ծառայեցակներու քանակը գրկնագի կերազանցե վերացման վտանգի գտնվող գատնասուններու, թրջուններու, երկենցաղներու և սողուններու ընդհանուր քանակին։ Աշխարհի ծառերուն սպառնացող ամենամեծ վտանգներեն մեկը փերքատվության նպատակով անդարներու մաքրումն է, ինչպես նաև ծառերու աջուապահովելու նպատակով մաքրությունը և հրթեհները, որոնց հավանականությունը կգազմե 13%։ Western Armenia TV-ի եթերով նկարիչներու միության նախակազմ Սուրեն Սաֆարյանը խոսեցավ ձավալած գործունեության մասին, մասնակիտական գրթութենեն և նախաձեռնություններեն, արմատներեն, որոնք սերում են արևմտյան Հայաստանեն։ Ներգայացուց այս արվեստի ոլորտին նկարիչներու միության կարևոր թերակադարության մասին այն համագործակցություններուն, որոնք ձևավորված են արևմտյան Հայաստանի, Արցախի և Ջավախքի նկարիչներու հետ։ Անդրադառնալով ԱԲԿ-ի ծրագիրներուն նշեց, որ մինչև դարվա վերջ ունին բազմաթիվ նախագիծեր, որոնք պետք է կյանքի կոչվին, ինչպես Հայաստանի մեջ, այնպես էլ Հայաստանեն դուրս։ Հատկանշական համարեց ընդգծել նկարիչներու թերը Արցախյան պատերազմի ընթացքին և անգեյետ, քանի որ արվեստի լեզվով հնարավոր դարձավ խնդիրներ բարձրացնել։ Երևանի և Գյումրիի մեջ հոկտեմբերի 27-ին մինչև նոյեմբերի 3-ը տեղի կունենա DJ Week 2021-ը։ Միջոցառման նպատակը, որը կազմակերպած են Հայաստանի Հանրապետության Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը, առաջադար տեխնոլոգիաներու ցերնարգություններու միությունը, ամբողջ աշխարհի հայության միավորումն է բարձր տեխնոլոգիաներու զարգացման հնարավորություններու շուրջ։ DigiWeek 2021-ի շրջանագին գպացվի DigiTech Expo ցուցահանդեսը, որի գտարնա ամենամեծը բոլոր նախորդներեն ավելի քան 1400 քառակուսի մետր մակերեսով և ավելի քան 100 ընկերություններու մասնակցությամբ, ինչպես նաև գպացվի HiTech Showcase 2021 ցուցահանդեսը։ Առաջին անգամ տեղի ունենա նաև DigiTech Summit 2021 կոնֆերանս, կքննարկվի Հայաստանի մեջ և աշխարհին բարձր տեխնոլոգիաներու ոլորտի խնդիրները համաշխարհային առաջադար տեխնոլոգիական ընկերություններու ներկայացուցիչներու մասնակցությամբ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական այսօր ուրբաթ վիդերը ստեղծագործությունը։Տեսարարական ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։